պանջոր, նա ուղի հարդ ճանապարհ ունի, հարկատույից հարկահավաք, որ մարդիկ չվախենան, լուսավոր ճանապարհ, որ իմանան լուսավորը, արդեն քայլեն այդ ճանապարհը, ոչ թե հոլոր մոլոր խոչընդոտներով ճանապարհ ստեղծեն, ամեն անկյունում մի հատ փոստ բերեն, որ մենակ այդ փոստերը իրանք իմանան, չընկնեն այդ փոստը, ով չգիտի այդ անկյունը։ Այսօր պետության պահանջը, որ թղթավորել, փաստաթղթավորել մեր գործունեությունը, նպատակը մեզ համար անհասկանալի է ու կասկածելի է, անվստահելի է։ Մենք չենք խուսափում, մենք խուսափում ենք մեր աշխատանքի մեջ ավելի նոր գործողություններ կատարելուց։ Այդ թղթապահանջը ինքը իրանից ստվեր է ստեղծում, ինքը իրանից պրոբլեմ է ստեղծում, չեփ է ստեղծում մարդը։ Եթե մի բանը թղթովա, թուղթ գրողը մի հատ տար սխալ գրեց, արդեն ես մարդը, ես ազգն արդեն պրոբլեմների մեջ է, միջև պարզ, այսօր նամակ է գալի, ակտ է գալի, տարա սխալով կամ մի հատ բանը երեսից, սխալ ակտ երեսից, թողնես կը բանը գործը, եթե մեզ, որ դիմես խիակ սխալ արեց, ես սխալ երեսից, ես եմ պատասխան տալու։ Բայց պետք նախագահը նշեց, որ անվճար հաշվապահներ են տրամադրել, դուք հրաժարվել եք։ Անվճար հաշվապահները ես համաձայն եմ, թող տան, եթե իրանց տված հաշվապահ բացի թվերից ապրանքս էլ կհաշվի, ես համաձայն եմ, բայց ապրանքը հաշվելու խնդիր է։ Ապրանքը սեզոնը անցնում է, ես լցում տովրակները, տանում կցում եմ պահես, ինչա մի հատ պետք է հաշվի, թե ինչքանը չեմ վաճառել, որ անեն իմ վրայից, բայց դա սեզոնը անցած ապրանքը, պահեսնում կցած է, մի հատ կլեն դա գալիս, Հայաստանից դուրս է գնում, ուզում եմ այդ ձմեռը կարճատև շորը ասում, կամ ինչ-որ մի նվեր, ինչ-որ մի նպատակի համար, կարճատև շորը ասում, պահեստում եմ, ես այդ իրանք չունենամ վաճառում, մենք ապրանք չենք կարող, չենք հասցնում աշխատ, մի գիշեր պետք է 6 ժամ քնենք, հետո չքնենք, հա։ Այսօր ես մարդիկ ամբողջ է, սա բանգերի տակ է, սա բանգերի տակ է, երևակայի չկա, չեմ կարծում կարող մարդիկ շուկայում աշխատող, որ ինքը բանգի տակ չլնի կամ Նիսյա բերած չլնի, Նիսյա այսօր թուրքը, թուրքը որ թուրքը, Նիսյա ապրանքը տալիս է, ասում է տար ծախի, համ դու ապրի, ամեն քո պետությանը հարկտուր, բայց ես մարդիկ հնենց են որ մենք չկարնենք թուրքից բերած Նիսյա ապրանքի գումարը հավաքենք հետ տանք, որ նորից ապրանք բերենք, նորից վաճառենք, նորից մենք ապրենք կամ հարկ։ Առևտրականից մի քանիս նշեցին, որ ԱԺԻ-ի ցույցից հետո հարկայինը եկել է, հա, հետապնդումներ են սկսվել հարկայինի կողմից։ Հա, կատաղել է։